Բարիօր սիրելի գործընկերներ, բարիօր սիրելի հերոստատիտող, ձեր հետ է Շաղիկը։ Այսօր պատրաստելու ենք Ալֆրեդո, բայց պաստայով Ալֆրեդո չենք պատրաստելու, պատրաստելու ենք թթմիկով Ալֆրեդո, որպեսի ավելի լինի առողջարար։ Շատ հեշտ, շատ արագ պատրաստվող համով, շատ համով եւ անշուշտ առողջարար, որովհետեւ carbs չկա։ Հիմա սկսում ենք թթմիկով, ես ունեմ այստեղ 3 հատ թթմիկ պատրաստած։ Սկիզբը եւ վերջը գտրատում եմ եւ ես քերիչով իրեն փարակ-փարակ եմ վերածելու։ Այսպես գտրում ենք սկիզբը եւ վերջը եւ պատրաստում ենք իրենց փարակ-փարակ գտնելու։ Իմիջայլոց, եթե չունեք ովևէ մեկ փարակ քերիչ, կարող եք շատ փարակ թանաքով կտրատել։ Մենք կտրատելու ենք այսպես, շատ փարակ։ Կտրատում ենք։ Մի հատ եմ անելու եւ երևի կփաղեմ։ Ահա, մենք պատրաստ ունենք։ Ուրեմն ֆորման չի դարբերիր, կարող եք փարակ գլորանել, կարող եք երկարորեն։ Ես այսպես եմ արել, որպեսի իմանաք, որ ամեն մոդելներն էլ նորմալ է։ Քանի որ ինքը դենց երևակայում ենք, ինքը պաստա է, դենց ենք ուտելու, կարող եք երկար սպագետի նմանացնել, կարող եք փենեի, կարող եք գլորի։ Ես այստեղ ավելացրեցի 2 թկալ կամ կթալ ցիտաբտղից հետ։ Ինչ ենք անելու։ Էսի շատ արագ սոթե ենք անելու, տապակելու ենք, իմիջայլոց մենք սոսն ենք պատրաստելու։ Շատ արագ։ Ես ավելացնում եմ։ Եվ հետո իրա վրա պետք է ավելացնեմ աղ եւ բղբեղ։ Մոտավոր 1 թեյի կտալ աղ եմ ավելացնելու։ Եվ կես բղբեղ։ Մի փոքր խառնում ենք։ Իմիջայլոց ես միջև տապակելս թթմիկները սոսն եմ պատրաստելու։ Ես մասնավոր այսպես եմ անում 2-ը իրար հետ, որ տեսնեք, որ ինքը շատ քիչ ժամանակ է պահանջում։ Մի փոքր լավ խառնեցի ու թողում եմ։ Ուպս, մի քիչ փացում եմ, որպեսզի իրենք բոլորը հանդերեն։ Հիմա ինչ եմ անում։ Այստեղ մի փոքր փացում եմ մեջտեղը, այստեղի սխտորներից վերցնում եմ մոտավոր 2 հատը։ Մի փոքր այսպես մանր անում եմ, կտրատում եմ փարակ շերտերի։ Եվ այսպես։ Կարող ենք մի փոքրել, սենց մանրացնել։ Այսպես։ Եվ ավելացնել մեր թթմիկին։ Էսի անում ենք, որպեսի այդ արոման դա, մենք այդ մյուս 2-ն էլ ավելացնելու ենք սոսի վրա։ Մի փոքր տապակում եմ իրենց եւ բաժանում եմ բոլորի վրա։ Շատ արագ կտապակվում իմիջայլոց։ Ես կարող եմ էսի արդեն փոխել տեղերը։ Հիմա ինչ ենք անում։ Էս բացում եմ, էս փոխում եմ տեղը, միջև տապակվի սոս պատրաստենք։ Ավելացում եմ կարաքը, մի փոքր միջև հալվի։ Իմիջայլոց մի հատ խառնում ենք։ Այս նույնը կարող եք նույնիսկ պատրաստել, եթե ուզում եք սենց ավելի ճոխացնել, գրատանի պես անել եւ փուրը տանել, մի քիչ պանիր ավելացնել, բայց ես ամենա բեյսիկ version-ն եմ ուզում ասեմ ձեզ, որ հեշտ լինի։ Օկեյ, ստեղ ավելացնում եմ սերուցկը։ Ես չասեցի սոսի համար ինչ պետք է, հիմա ասեմ։ 1 կթալ կարակա պետք մեզ եւ մոտավոր 1.5-2 բաժակ սոս։ Ես խառնել եմ սերուցկը թեթև սերուցկով հաստ սերուցկի հետ։ Իսկ եթե ուզում եք կաթ օգտագործել, կարող եք կեսը կաթ, կեսը հաստ սերուցկ օգտագործել։ Ավելացում եմ սերուցկը։ Մի փոքր բացում եմ։ Այս սխտորները ավելացնել եմ իր վրա, որ ինքը
Լինի սխտորով, համա, շատ ասիրում Ալֆրեդոն սխտորին։ Մի փոքր խառնում եմ։ Եվ կամաց-կամաց ավելացնել ենք պարմեզանը։ Ուրեմն, մեզ պետք է գես բաժակ պարմեզան, 2-3 սխտոր սոսին, 1 կթալ կարակ և 1.5-ից 2 բաժակ սերուցք։ Դե այդ սերուցքը կարակ, եթե հաստ եք օգտագործում, կաթով կարակ օգտագործեք։ Եթե ես օրինակ օգտագործել եմ 2 տեսակ սերուցք, հաստ և կարակ։ Մի հատ խառնում եմ, ոչինչ որ այս տկալովա, բայց արդեն ինքը մեկը խառնելու ենք հիմա իրան։ Ինքը շատ պարակ է, պետ չէ, ընդհանրապես թթմիկը պետ չէ լման տապակվի, այսինքն գիտեք չէ, մարդիկ օրինակ թթմիկը ուտում են հում, դե թթմիկին համար ասեցի, շատ մի ուսումնասիրություններ կասեն, որ ինքը շատ օգտակար է, բայց բեյբիները կարան ռոճ ուտեն հում, բայց մեծերը ոչ մի խնդիր չեն ունենա, էդել որովհետև մեկ-մեկ թթմիկը եթե փոքր լեղություն ունենա, էդա վտանգավոր է, եթե թարմ շատ նորմալ թթմիկ է, էդել խնդիր չի ունենա։ Ձեր միտքը բահեք, որովհետև շատ ճաշարաններ տեսնում եք, որ իրենք հում թթմիկ են օգտագործում օրինակ։ Մի քիչ էլ ենք տապակելու ու վերջ։ Պարմեզանը լավ խառնում ենք և արդեն մեր սոսը պատրաստ է։ Ուզում եմ ֆրեշ բղբեղ ավելացնել, միշտ այսպիսի սոսերուն ավելի լավ է, որ թարմ աղացած բղբեղ ավելացնեք, շատ ավելի համով է, քան սև։ Այդ մեր սկիզբեն աղացածը կարող է ավելի ուրիշ քույն անի մեր սոսը, էսի սենց կանգնում է։ Եվ մի փոքր աղ։ Այս ըստ ցանկության է, նայեք արդեն սոսը հաստատավ, պատրաստ է։ Մի փոքր էլ խառնում ենք մեր ձուկինին կամ թթմիկը, արդեն գարմրելու սկսավ, տեսեք ինչ հետաքրքիր է։ Ես սոսին դագը արդեն անչադել եմ, ինքը պատրաստ է։ Այս փոքր մաղդանոսը մատուցման համար պատրաստած եմ, ուզում եմ փոքր կտրատել, որ հետո զարդարենք։ Ես էլ պատրաստ, մի քիչ էլ չիլի պետք է ավելացնեմ։ Արդեն պատրաստ է, տեսաք ինչ լավ կարմրել է։ Անչադում եմ և ավելացնեմ սոսի վրա։ Ես ընդհանրապես մի քիչ մի փոքր սոս արած եմ անում, որ ինքը մեջը ներծծվի։ Վերցնում ենք մատուցման ափսը։ Ես այսպիսի քույն եմ վերցրել, որովհետև ինքը որ սոսով է, քիչ է երևում իր քույնը, որպեսզի ավելի էսթետիկ լինի։ Վերցնում եմ մի քիչ մեր զուկինի պաստայից։ Փորձում եմ չաղդոտել։ Ավելացնեմ մի թեթև ազատկեղ։ Սիրելիներս, այսօրվա մեր ուտեստը պատրաստ է Ալֆրեդո թթմիկով, անպայման կպատրաստեք ինձ կասեք, եթե հավանել եք։ Ցտեսություն։